Սիրիայի Դերզոր քաղաքում Իսլամական պետությունը աբեկչական խմբավորման կողմից սրբոց նահատակած եկեղեցու պայթեցումը Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Քեթի Լիչը ողբերգական որակեց, արձագանքելով երկիրն այսօրի խնդրանքին գնահատել տեղի ունեցածը։ Սա բռնության և ոչնչացման ևս մի օրինակ էր, որպիսին տեսնում ենք Սիրիայի ողջ տարածքով մեկ։ Եվ իմ լրջագույն մտահոգություններից մեկն այն է, որ մերձավոր արևելքում քրիստոնեական այդ հնագույն համայնքների գոյությունը վտանգված է։ Անդրադառնալով վերջերս Ուելսում կայացած ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին, դեսպանը նշեց, որ Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ արդյունավետ համագործակցության հրաշալի օրինակ է։ Իսկ Հայաստանի և Ադրբեջանի նախագահներին դեսպանի հեղածուղերձն այսպիսին է. The call to Azerbaijan is the same as the call to Armenia. Երկու նախագահներին էլ կոչ եմ անում պահպանել կայունություն և բանակցել խաղաղության շուրջ, որովհետև դա այն է, ինչ երկու հակամարտող երկրների ժողովրդներն են ըստ իս ցանկանում։ Իմ կարծիքով շատ կարևոր է, որ ժողովուրդներին էլ պատրաստեն այդ խաղաղությանը։ Սա իհարկե նաև ցավոտ փոխզիջումներ է ենթադրում բանակցություններում, բայց դրանից խուսափել հնարավոր չէ։ Դեսպանը խոսեց օրեր առաջ Շոտլանդիայում կայացած անկախության հանրաքվեի մասին։ Ըստ նրա, դա արտահայտվելու հնարավորություն էր ժողովրդի համար, և նրանք ասացին իրենց խոսքը։ Այդ քվեարկությունը միայն ստատուս քվոյի համար չէր։ Շոտլանդացիները քվեարկեցին, որպեսզի ունենան ավելի հզոր խորհրդարան, որին աջակցելու է հզոր և անվտանգ Միացյալ Թագավորությունը, ասաց նա։ Վկայակոչելով վարչապետ Դեվիդ Քեմերոնին, դեսպանն ասաց, որ Մեծ Բրիտանիայի կազմի մեջ մտնող մյուս երկրների հանրաքվե անցկացնելու իրավունքներն էլ պետք է վերանայվեն։ Ամեն դեպքում Հյուսիսային Իռլանդիայի անկախության հանրաքվե անցկացնելու մասին այս պահին խոսք չկա։ Մենք իրոք հպարտությամբ ենք հետևում, թե Շոտլանդիայի ժողովուրդն ինչ ակտիվությամբ է քվեարկում և դիմակայում այս մարտահրավերներին։ Այժմ մեր խնդիրն է առաջնայել, միավորել մարդկանց և միասին կառուցել Միացյալ Թագավորության ապագան։ Մարինե Մելիքսեցյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։